Բավականին լուրջ իրավիճակ էր խորհրդային միությունում։ Պատերազմը իր հետ բերում է նաև հոգեբանական ծանր իրավիճակ, Սոցիալ-տնտեսական, կենցաղային նաև խնդիրներ կային։ եւ գյուղացին եւ քաղաքացին ունեին հացի խնդիրը։ Հացի փշրանքով ապրելուն զուգահեռ կար նաև մեծ գաղափար։ Այդ իրավիճակի պայմաններում կազմակերպվեց մեծ հայրենադարձությունը։ Աշխարհասփյուռ հայեր վերադարձան ու ինչ տեսան իրենք Հայաստանում, խորհրդային Հայաստանում։ Հայտնվում է մի հասարակության մեջ, որտեղ կան տաբուներ։ Սովետական միությունում չկա նման բան։ Այո, ադապտացիոն շրջանը բավականին բարդ անցավ։ Եկել էին Արևմտյան Հայաստան գնալու հույսով։ Ոգևորիչը եւ շարժառիթը, այո, Ստալինի համար հայրենադարձությունը, հայերի հայրենադարձությունը իմ պատկերացմամբ առաջնային խնդիր չի եղել։ խաղաքարտեր։ Բարի օր հարգելիներս, շարունակում է Ռենեսանսը իր աշխատանքները, այսօր մեր ոդկասթի եթերում մի հետաքրքիր թեմայից ենք զրուցելու։ Ինչպես գիտենք, հայրենական պատերազմից հետո մի իրավիճակ էր առաջացել խորհրդային Հայաստանում եւ ամբողջ Սովետական Միությունում, ստեղծվել էր բավականին բարդ սոցիալ-տնտեսական իրավիճակ եւ նյութական եւ տնտեսական բավականին լուրջ կորուստներ ուներ եւ խորհրդային Միությունը եւ խորհրդային Հայաստանը եւ բավականին շատ խոսվում է հայրենական պատերազմի դրա սկզբի ու ավարտի մասին, խոսվում է հետևանքների ու նաև պատճառների մասին, թե ինչու տեղի ունեցավ աշխարհամարտը, երկրորդ աշխարհամարտը, բայց շատ քիչ է խոսվում հայրենադարձության մասին եւ այսօր ոդկասթի մեր Ռենեսանս ոդկասթի շրջանակներում մենք կզրուցենք թեմայի վերաբերյալ ու մեր այսօրվա հյուրը, իդեպ առաջին հյուրը Ռենեսանսի, Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի աշխատակից պատմաբան Գայանե Ղազարյանն է։ Նախ շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Հաճելի է քեզ այստեղ տեսնել նաև այս ֆորմատում։ Հետաքրքիր է Գայանե որպես պատմաբան, նաև որպես այս թեմաներով շատ ուսումնասիրություններ կատարած մասնագետ։ Գիտենք, որ բավականին լուրջ իրավիճակ էր խորհրդային միությունում, նոր էր ավարտվել պատերազմը, բավականին լուրջ տնտեսական, սոցիալ-տնտեսական, կենցաղային նաև խնդիրներ կային ու հետաքրքիր է թե ինչպիսի իրավիճակ կամ առօրյան առհասարակ խորհրդային միությունում ինչպիսին էր տվյալ ժամանակահատվածում ու ինչ նախադրյալներ եղավ, որից հետո հայրենադարձությունը սկսեցին կազմակերպել։ Այ որպես մասնագետ շատ հետաքրքիր կլինի լսել քեզ, նաև ես գիտեմ, որ դու շատ հոդվածներ ունես թեմայի մասով։ Եվ հիմա խնդրեմ սկսենք թեման ու նաև ընթացքում հետաքրքիր բացահայտումներ կանես, ես վստահ եմ։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ողջունում եմ քո հաղորդաշարը եւ շատ ուրախ եմ լինել քո առաջին հյուրը։ Հետագա հաջողություններ եմ ցանկանում։ Հիմա անդրադառնամ քո նշված հարցերի։ Այո, խորհրդային Հայաստանը հետպատերազմյան տարիներին բավականին ծանր եւ սոցիալ-տնտեսական առումով եւ հոգեբանական առումով բավականին բարդ ուղի անցավ եւ ես կուզեի անդրադառնալ մի քանի շեշտադրումներով անդրադառնալ հետպատերազմյան կյանքի։ Նախ նյութական կորուստներին վերցնենք, ինչպես խորհրդային մյուս հանրապետությունները, 15 հանրապետությունները, խորհրդային Հայաստանը եւս ճաշակեց այդ նյութական բարդ իրավիճակը, սոցիալ-տնտեսական առումով բարդ ուղի անցավ եւ դա ազդեց հետպատերազմյան ողջ Հայաստանի ողջ բնակչության հետագա ուրեմն գործունեության, կենսագործունեության վրա։ Մարդկային առումով բավականին մեծ կորուստներ ունեցավ, ճիշտ է, խորհրդային Հայաստանի, այսպես ասած, տարածքը թատերաբեմ չհանդիսացավ, ռազմագործողությունների համար թատերաբեմ չհանդիսացավ, բայց պետք է նշեմ, որ շատ զավակներ, հայ ժողովրդի բազմաթիվ զավակներ մասնակցեցին պատերազմի եւ մարդկային մեծ կորուստներ ունեցան, իհարկե հաղթանակների հետ զուգահեռ մեծ կորուստներ ունեցան, որը բնականաբար ավելի, այսպես ասած, վատթարացրեց հետպատերազմյան իրականությունը։ Այստեղ կներես մի ընդհատում անեմ, որ գրեթե բոլորիս եւ վստահ եմ քո նաև իմ մեծ պապերն էլ իրենց մասնակցությունն են ունեցել հայրենական պատերազմին։ Պապիկիս հայրը Մելիք Գևորգյանը մասնակցել է պատերազմին, կրվել է Թամանյան դիվիզիայի հետ ու հետաքրքիր էր, որ հենց այդ շրջանը պատերազմական հետո ավարտից հետո Թամանյան դիվիզիայի մեծ, գիտես, ինչպես հետաքրքիր հաջողություն ունեցավ, ինձ ավելի լավ հաստատ գիտես ու հետաքրքիր էր Քոչարին նաև Գերմանիայում եւ այլն, դա էր ինչ որ առումով բարոյական եւ հոգեբանական բավականին մեծ աջակցություն էր
տեղացիների համար ու այ հենց այստեղ եթե նշեցիր դու բարոյահոգեբանական նաև ընկճվածությունը, դա էլ կուզեմ դրան էլ անդրադառնաս, թե արդյոք այս process-ները, որոնք նշեցի ես, թվեցի ես այդ Գերմանիայի Բերլինի պարը կամ Թամանյան դիվիզիայի ոչ միայն Թամանյան դիվիզիայի այնտեղ բավականին շատ այլ դիվիզիաների փայլուն հաջողությունները ու նաև մեր գիտենք մենք քանի մարշալ ու ինչ հետաքրքիր մեծ հաջողություններ ունեցանք, դրանք որքանով անդրադարձան, նաև դա էլ կխնդրեմ, որ մեկնաբանես ավելի մասնագիտական տեսանկյունից։ Այո, դու ճիշտ նշեցիր, մեզանից յուրաքանչյուրի տուն, այսպես ասած, կոպիտ կարող է հնչել, բայց այո, տուն մտավ պատերազմը, որոշների մի փոքր ավել, որոշների մի փոքր պակաս, որոշները ունեցան իհարկե ցավոք զոհեր ունեցա, եւ դա բնականաբար պատերազմից հետո պետք է հետք թողներ բարոյահոգեբանական։ Դա մի խաղաղ ժամանակաշրջան էր, այսինքն ժողովուրդը գիտակցում էր, որ ինքը հաղթանակած երկրում է ապրում։ Այդ հետագա խաղաղ ապրելու պահանջը կար, խաղաղ ապրելու հեռանկարը կար եւ իրենք հավատում են, որ իրենք հաղթանակած երկրի ժողովուրդ են ու այդ հաղթանակը նրանց ոգևորում էր ու շատերը նույնիսկ այսպիսի արտահայտություն կար, վերջը լավ է լինելու, այսինքն իրենք ոգևորված էին այդ հաղթանակով եւ դա դրսեւորվում է եւ նաեւ իրենց ինչ որ առումով նաեւ ոգեշնչում էր, ինչ որ պարագայում, գործելու առումով, հետագան, ապագան տեսնելու առումով, բայց միևնույն ժամանակ մենք բոլորս գիտենք, որ պատերազմը իր հետ բերում է նաեւ հոգեբանական ծանր իրավիճակ ու այդ միախառնումը հաղթանակի եւ այդ հոգեբանական ծանր իրավիճակի հանգեցրեց նրան, որ ժողովուրդը հոգեբանորեն նաեւ ճնշված էր, այսինքն կար այդ հաղթանակի զգացումը, բայց նաեւ հետպատերազմյան իրականությունը իր հետքն էր թողել, որովհետեւ շատ-շատերի տներում կային վիրավորներ, շատ-շատերը ունեին աշխատանքի խնդիր, շատ-շատերի օրինակ կանայք միայնակ էին մեծացնում իրենց երեխաներին, քանի որ իրենց տան միակ կերակրողը գնացել էր պատերազմ եւ բնականաբար իրենք էին կրում ամբողջ հոգսը եւ մենք գիտենք, որ պատերազմի տարիներին հենց կանայք, չէ, տղամարդու այսպես ասած պաշտոններ էին զբաղեցնում, գործառույթը իրենց ձեռքը վերցրեցին, հող էին մշակում, առաջացան այսպես ասած սկսեցին կանայք զբաղվել նույնիսկ կին տրակտորիստները առաջ, ովքեր հող էին մշակում, սկսեցին ավելի ծանր արդյունաբերությամբ զբաղվել, կինը իր ուսերին բավականին մեծ բեռ էր վերցրել եւ դա հոգեբանորեն ազդում էր իրենց վրա։ Տղամարդիկ, ովքեր եկել էին պատերազմից, ավելի հոգեբանական իրենց ծանր վիճակը պայմանավորված էր նրանով, որ շատ-շատերը վիրավոր էին եւ ունեին աշխատանքի խնդիր, այսինքն նոր հասարակության հետ զուլվելու խնդիր, որտեղ արդեն 4 տարի բացակայել էին իրենց ապրելավայրից, իրենց հայրենիքից եւ գալ, նորից մտնել հունի մեջ, նոր աշխատանք գտնել, դա բավականին ծանր էր իրենց համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հետպատերազմյան դա իրականություն է, սոցիալ-տնտեսական իրավիճակը բավականին բարդ է եւ այդ նոր աշխատանք գտնելը եւ այլն, աղքատության մակարդակն էլ բավականին բարձր էր, այդ պայմաններում իրենք հոգեբանական ծանր իրավիճակում էին։ Երեխաները իրենք նույնպես իրենց ծնողների հետ կրում էին այդ հոգեբանական ծանր իրավիճակը, քանի որ երեխաները ստիպված, քանի որ սոցիալ-տնտեսական վիճակը բարդ էր, հատկապես գյուղական երեխաները ստիպված էին կոլտնտեսություններում աշխատել, ճիշտ է, ավելի այսպես ասած ծանր աշխատանք չէին կատարում երեխաները, ավելի թեթև աշխատանք էին կատարում, օրինակ հասկեր էին հավաքում եւ այլն, բայց իրենք էլ ներգրաված էին, այսինքն իրանք էլ կրում էին հետպատերազմյան այդ ծանր լուծը, բայց միևնույն ժամանակ այս ամենի հետ մեկտեղ նրանք հավատը չէին կորցնում եւ դրան նպաստում էր նաեւ խորհրդային գաղափարախոսությունը, որը նոր, այսպես ասած, մարտավարություն էր որդեգրել, ժողովրդի գիտակցության մեջ մտցնել հաղթանակի գաղափարը եւ շեշտել այն գաղափարը, որ իրենք ապրում են երջանիկ եւ հաղթանակած երկրում, Սոցիալ-տնտեսական պայմանները այսպիսին են եւ հոգեբանական իրավիճակը այսպիսին է ու դրա հետ այս հոգեբանական իրավիճակի հետ շեշտեցի սոցիալ-տնտեսական ծանր պայմաններն էին, որ մարդկանց ստիպում էր օրինակ աշխատանքներ կատարել, որը իրենցը չէր կամ նրանք հեռացել էին բավականին։ Դա ստիպում էր ինչ որ առումով, երկար ժամանակ էր ավելի ճիշտ պահանջում, որ նրանք ներգրավեին այդ հետպատերազմյան առաջին տարիների իրականությունը
իրականությանը, խորհրդահայ իրականությանը։ Տես լսելով քեզ ու նաև իմ կարդացած իհարկե վստահ քեզնից ավելի շատ կարդացած ու խորությամբ ուսումնասիրած չեմ, այսպիսի մի հետաքրքիր բան կա, զուգահեռ կա, եթե զուգահեռ կարող ենք համարել, նշեցիր առօրյան, որը որ լի էր բարդություններով, խնդիրներով, նաև նշեցիր երեխաների ու կանանց պահնել, կին տրակտորիստներ նույնիսկ կային, այսինքն ինչքան բարդ ու ծանր լուծեր նաև կնոջ վրա դրված, որ տղամարդը ծառայության կամ պատերազմի խառը իրավիճակի կյանքի մահու սահմանաբաժանին այսպես ու մի հետաքրքիր բան կա ինձ համար օրինակ շատ կարևոր, որ շարունակում էին նաև այդ ճանապարհով պահել հաղթանակը ունենալու կամ հաղթելու գաղափարը, ոգին եւ այլն, որովհետեւ օրինակ պապիկիս պատմություններից ես կարող եմ մի քանիսը ասել եւ դու դա արդեն առօրյայի իմաստով առօրեականության տեսության գաղափարով կարող ես բացատրել։ Պապիկս պատմում էր, որ թեև բավականին ծանր շրջան էր ու սովի խնդիր կար նույնիսկ, հատկապես 44-45 թվականներին, երբ արդեն վերջի կարելի ասել շրջաններն էր գալիս, պապիկս պատմում էր, որ նույնիսկ այդ ժամանակ մենք ասում էինք, երեխաներն էլ մեծերն էլ ասում էին մեզ, որ հացը չթափեք գետնին, հացը եթե չորանայել պիտի ուտենք, նորից օգտագործենք, թռչենք ուտենք, բայց ցորենը հասկը պիտի իմանանք, որ ալյուր եթե հանեցինք, մեծը բանակինն է, մեծ մասը բանակինն է։ Ու պիտի սրտները լայն, հա, պապիկս պատմում էր, որ միշտ մեր տանը կար սրտները լայն պահած, սպասենք պապիկին, մեծ պապիկին, այսինքն իրենց հորը։ Կար հուսահատության հարց, բայց այդ գաղափարախոսությունը օրինակ ըստ քեզ դա որտեղից է գալիս, որ չնայած սովին, չնայած այդ ծայր խնդիրներին, հա, այդ հացի փշրանքով ապրելուն զուգահեռ կար նաև մեծ գաղափար, մեծ հաստատակամություն, որ հասկը եթե հանվի, բերվի, քաղվի ցորենը, ալյուրի մեծ մասը պիտի բանակինը լինի։ Ըստ քեզ սա օրինակ պետական դրված հստակ պահանջ էր, որ մեծ մասը բանակին եւ պետությանը, թե օրինակ ավելի շատ ներքին գաղափարախոսության հարց էր։ Օրինակ եթե ես դիտարկեմ, դու իհարկե ավելի մասնագետ ես, ավելի լավ կասես, ես կարծում եմ, որ սա երկու հարց էր լուծվում։ Առաջինը, որովհետեւ յուրաքանչյուր տնից, ինչպես դու ասացիր, ամեն տուն մտել էր պատերազմը, գոնե մեկ մասնակից կար, ու ավելի շատ ոնց որ հացը իր տղային, իր որդուն, իր զավակին էր ուղում, կամ ցորենը, հացը, ալյուրը։ Ու երկրորդը ինձ համար գոնե պատկերացումն էսպիսին էր, թեկուզ գուցե շատերի համար դա ձևականության խնդիր է կամ չգիտեմ, պարտադրանքի խնդիր է եւ այլն, ես կարծում եմ այստեղ հայրենասիրության հարցն էր։ Նաեւ կար նաեւ հայրենիքի պաշտպանության կարեւորությունը, իսկ այդ հայրենիքի պաշտպանությունը չէր կայանա, եթե չլիներ բանակի զինվորը, ով որ այդ պահին կյանքի ու մահվան սահմանագծին էր, ինչպես նշեցի։ Այ դու որպես մասնագետ ավելի լավ կբացատրես սա։ Դու ճիշտ նշեցիր, այո, մտածելակերպի խնդիր էր, քանի որ պատերազմը, ինչպես գիտենք, 4 տարի շարունակվել էր եւ հետպատերազմյան այդ առաջին տարիներին դա նաեւ, այսպես ասած, կենսակերպ էր, որ իրենց բաժինը պետք է տրվի բանակին, հա, ու այդ կենսակերպը շարունակվեց նաեւ հետպատերազմյան առաջին տարիների, դրան գումարվում է նաեւ գաղափարախոսությունը, որը ամեն ինչ անում էր, այսպես լսել եք կարգախոս ամեն ինչ հայրենիքի համար, ամեն ինչ ռազմաճակատի համար, ու այդ գաղափարախոսությունը ամրապնդվել էր յուրաքանչյուր մարդու մեջ, ամբողջը ուղղվում էր դեպի ռազմաճակատին ու այդ նաև դրան միախառնում էր քո ասած այդ հայրենասիրության գործոնը եւ հենց այդ հետպատերազմյան առաջին տարիներին այո դեռևս նրանք ապրում էին այդ հիշողությամբ ու այդ այսպես ասած օրենքի ուժով դեռևս շարունակվում էր այդ ամեն ինչը։ Հետաքրքիր էր։ Գալով մեր հիմնական գաղափարին արդեն, եթե գնացինք դեպի հայրենիք, հայրենասիրություն, պատերազմն ավարտվեց։ Սովետական միությունը հաղթեց ու փայլուն հաղթանակ տարավ եւ այլն, ու հաղթանակից հետո եկավ իրականության հաջորդ մասը։ Բնականաբար զոհերի թիվը բավականին մեծ էր, բավականին լուրջ խնդիրներ էլի կրկնում ենք, որ կային, եկավ մի կարևոր շրջափուլ հատկապես հայերի ու Հայաստանի համար, երբ սկսվեց հայրենադարձությունը արդեն։ Մեծ հայրենադարձությունը սկսվեց ու խոսենք այսպես ավելի ներքին ու արտաքին պատճառների մասին նախ, ինչու սկսվեց, ինչ պատճառներ կային։ Ես ինձ համար առանձնացրած ունեմ իհարկե ոչ որպես մասնագետ դրա պատճառներն ու հետևանքները, որոնցից մեկը օրինակ գնահատում եմ արտաքին դիվանագիտական քաղաքական պատճառ ու երկրորդն իհարկե կարևոր նաև հայրենասիրական։ Դու նշեցիր շատ հիմնախնդիրներ, որոնք կային։
բավականին լուրջ սոցիալ-կենցաղային խնդիրներ կային, ու օրինակ ես հիմա պատկերացնում եմ հայրենադարձվածը օրինակ Ֆրանսիայի Մարսել քաղաքից գալիս է Հայաստան խորհրդային, իհարկե այդ ոգևորությամբ, հայրենիքի մասին այդ բավականին շատ լսած լինելով եւ նաեւ կարոտով, նաեւ եւ այլն, ինչ տեսավ այդ մարդը եւ խոսքը մենակ Ֆրանսիայի Մարսել քաղաքից հետ վերադարձի մասին չէր, տարբեր երկրներից բավականին շատ աշխարհասփյուռ հայեր վերադարձան ու ինչ տեսան իրենք Հայաստանում, խորհրդային Հայաստանում, ինչ էր իրենց սպասվում ու այդ ադապտացիոն շրջանը որքանով էր ծանր, որքանով էր հաղթահարելի կամ հաղթահարված։ Շատ լավ։ Մենք սկզբից խոսեցինք հոգեբանական վիճակի մասին, սոցիալ-տնտեսական ծանր վիճակի մասին։ Ես կուզեի մինչև հայրենադարձների մասին խոսելը մի քանի շեշտադրումներ անել, որ այդ սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակին զուգահեռ երկիրը ապրում էր բավականին խառը ժամանակաշրջան կաշառակերության առումով, ամենաթողության առումով, պետական կառավարման համակարգը ինքը թուլացել էր, պատկերացնենք, պատերազմական իրավիճակ է, ղեկավարումը բավականին թուլացել էր եւ հետեւաբար եւ գյուղերում եւ քաղաքում այդ կառավարման ապարատները բավականին թույլ էին եւ այդ ամենաթողության պայմաններում իհարկե լինում էին շռայլումներ, լինում էին կաշառակերություններ, պատկերացրեք մի կողմից սոցիալ-տնտեսական իրավիճակ, մի կողմից հաղթանակած երկրի ժողովուրդ, որը ունի, շեշտեցինք, ապագայի նկատմամբ մեծ լցված ուժ, բայց միևնույն ժամանակ ունի պատերազմական հոգեբանական խնդիրները հաղթահարելու խնդիր, մի կողմից սոցիալ-տնտեսական բավականին բարդ իրավիճակ, որովհետև եւ գյուղացին եւ քաղաքացին ունեին հացի խնդիրը, օրվա հացի խնդիրը լուծելու խնդիր, քանի որ այդ ժամանակ գիտեք քարտային համակարգ էր գործում, մարդիկ գրամով էին ստանում հացը, իսկ գյուղերում աշխատանքի դիմաց, այսպես կոչված աշխորհի դիմաց էին նրանք ստանում, բնամթերքով էին ստանում, գյուղացին բնամթերքով էր ստանում այդ իր օրվա վստակածը ու պատկերացրեք այդ իրավիճակներ սոցիալ-տնտեսական, բարոյահոգեբանական այդ իրավիճակի պայմաններում կազմակերպվեց մեծ հայրենադարձությունը։ Այո, դու ճիշտ շեշտադրեցիր, որ ուներ քաղաքական, այսպես ասած, շարժառիթ, դա պայմանավորված էր Մոսկվայի պահանջները դեպի Թուրքիա, Ռուսաստանի պահանջները, ավելի ճիշտ Խորհրդային Միության պահանջները դեպի Թուրքիայի, նախկին Արևմտյան Հայաստանի մի շարք տարածքների նկատմամբ, դա քաղաքական շարժառիթներ, իհարկե դրան զուգահեռ մեծ աշխատանք տարան նաև այդ ժամանակվա ղեկավարությունը, որը բավականին շատ նամակներ ուղղեց Ստալինին, այսինքն միևնույն ժամանակ եւ տարածքների հարցներ զուգահեռաբար, այսպես ասած, քննարկում, եւ միևնույն ժամանակ մեր ղեկավարությունը, այդ ժամանակվա ղեկավարությունը աշխատում էր եւ անընդհատ նամակներ էր ուղղում, որ գիտեք ինչ կա օրինակի համար Ստալինին ուղղված նամակում, Մոլոտովին ուղղված նամակում, այնտեղ նշում էր, որ մեր հայրենակիցները Սփյուռքի տարբեր անկյուններից նամակներ են մեզ հղում, ցանկանում են հայրենադարձվել եւ դա բանը իսկապես կարեւոր երևույթ էր, քանի որ առաջին անգամ հետաքրքրություն էր առաջացրել ոչ միայն Խորհրդային Միության, այլ նաեւ Խորհրդային Հայաստանի նկատմամբ։ Սփյուռքահայերը սկսել էին շատերը արդեն շատ երկրորդ, երրորդ սերունդը չէր ճանաչում, չէ՞, Խորհրդային Հայաստանը եւ արդեն իսկ Խորհրդային Միության հաղթանակի շնորհիվ ամբողջ աշխարհում տարածվեց, այդ նրանք կարողացան պատկերացում կազմել Խորհրդային Միության մասին, Խորհրդային Հայաստանի մասին եւ հենց այդ երկու ուժերի հետ եւ տարածքային առումներով բարձրացումը եւ խորհրդային ղեկավարության անընդհատ դիմումների արդյունքում իրականացվեց այդ քաղաքականություն։ Իհարկե հետագայում մենք հուսախաբվեցինք, տարածքային հարցը կրկին արկախվեց, կրկին այսպես հարցը փակվեց, դա քաղաքական նկատառումներից ելնելով, ԽՍՀՄ առաջնորդի որոշակի նկրտումներից ելնելով, աշխարհաքաղաքական նկրտումներից եւ ներքաղաքական նկրտումներից ելնելով, եթե կար արդեն պահանջը չէ, ամեն դեպքում կար այդ սկսվել էին արդեն գործընթացները, որ կազմակերպվի հայրենադարձությունը, եթե կհիշես, իհարկե հաստատ կհիշես, Ստալինը ուներ հստակ, այսպես ասած, գաղափար պատկերացում, թե ինչպես դա պետք է լինի եւ հասկանում էր, որ շտապողականություն նախ չի կարող, որովհետեւ
Թուրքիան էլ ամեն դեպքում ինչ որ երկրորդ, երրորդ սորտի երկիր չէր ու բնականաբար միանգամից չէր լինելու ինչ որ լինելու էր։ Ու այստեղ հասկանալի էր նաև մի կարևոր փաստ, որ Ստալինի համար հայրենադարձությունը, հայերի հայրենադարձությունը ին պատկերացմամբ առաջնային խնդիր չի եղել։ Խաղաքարտ էր դա։ Բնականաբար ընդհանրապես խաղաքարտ էր, հարմար պահի, հարմար առիթով, երբ կսկսեն Թուրքիայի հետ հարաբերությունները սրվել, օգտագործելու ինչ որ միջոց էր, բայց այստեղ շատ կարևոր էր, որ լավ օգտվեցին Թուրքիան ասել էս բառը, օգտվեցին հայկական կողմը, օգտվեց դրանից շատ փայլուն դիվանագիտական մոտեցմամբ ու կարողացան ամեն դեպքում մեր հայրենակիցներին, ովքեր իսկապես ուզում էին գալ Հայաստան, տեղափոխել իրենց, թե որքանով էր դա արդեն հարմար ու ճիշտ կազմակերպված եւ այլն, դրա մասին ընթացքում արդեն խոսենք։ Կուզեի մի շեշտադրումներ անել կապված սփյուռքահայերի հետ։ Ասեցինք, չէ, որ նամակներում իրենք հայաստանյան ղեկավարությունը անընդհատ նամակներում նշում է, որ սփյուռքահայերը այսպես հետաքրքրված են եւ այլն, իսկապես սփյուռքահայությունը մեծ ողջավորությամբ ընդունեց ԽՍՀՄ-ի հաղթանակը, խորհրդային Հայաստան վերադառնալու հաղթանակը, բայց պետք է հաշվի առնել մի հանգամանք։ Գալիս էր առաջին, երկրորդ եւ երրորդ սերունդի ներկայացուցիչներ, որոնք տարբեր պատկերացումներ ունեին Հայաստանի մասին, այլ բաներ, այլ ինչ իրականություն էին իրենք տեսնելու, այլ բաներ, թե ինչ մտքով էին իրենք գալու Հայաստան, այսինքն նախնական պատկերացումները այլ էր իրենց համար, երբ որ եկան խորհրդային Հայաստան, ես բախվեցին այն իրականության հետ, ինչ որ ես նկարագրեցի, հա, բայց իրենց պատկերացումները շատ հետաքրքիր էր ու սերունդները շատ հետաքրքիր էր, այսինքն իրենք մի քանի նպատակներով էին նախ ուզում գալ Հայաստան։ Առաջինը ձուլվելու խնդիր էր։ Մենք տեսնում ենք արդեն, որ երկրորդ սերնդի դեպքում ձուլման խնդիր կար։ Երկրորդ սերունդը ձգտում էր ամուսնանալ ոչ միայն հայի հետ, այլ նաև այլ երկրի օտարազգու հետ, այլ նաև այլ կրոնի ներկայացուցիչի հետ, որը բավականին մեծ խնդիր էր, ոչ միայն ընտանիքի համար, հա, անձնական դա, այսպես կոպիտ ասած, անձնական ողբերգություն էին դիտում, այլ նաև համայնքի համար, որովհետև ես մի հետաքրքիր դեպք պատմեմ, երբ որ հայ ընտանիքի զավակը ամուսնանում է, ավելի ճիշտ փախչում է արաբի հետ, իրենց համար երկար ժամանակ նրանք չէին կարողանում այդ ամոթը տանել, որովհետև իրենք համարում էին, որ դա իրենց համար ոչ միայն իրենց անձնականի համար էր վիրավորանք, որ իրենց աղջիկը ամուսնացել է արաբի հետ, ոչ քրիստոնյայի հետ, այլ նաև իրենց համայնքի առջև էին ասում են, ինչպես մենք պետք է դուրս գանք եւ այդ համայնքի ներկայացուցիչների աչքերին նայենք, հա, այսինքն նախ այդ խնդիրը կար, որ իրենք ձուլվելու խնդիր, մենք տեսնում ենք արդեն երկրորդ, երրորդ սերունդը ձուլվելու խնդիր կար։ Բայց այստեղ ուրիշ հարց էլ կար, պետք է հաշվի առնել նաև, թե որ երկրներից են իրենք տեղափոխվում Հայաստան։ Եթե մենք նայում ենք երկրորդ, երրորդ տեստ, ու շատ ճիշտ ես շեշտում, երկրորդ, երրորդ սերունդներ։ Այսինքն բնականաբար ժամանակներն էլ նաև հաշվի առնել, սա 1940-50-ականների մասին է խոսքը, չհասած 50-ականներ արդեն, ու նաև այստեղ հարց էլ կար, որ գալիս են եւ եվրոպական երկրներից, եւ արաբական երկրներից, եւ հարևան երկրներից եկան, մեր նույնիսկ Ամերիկայից, եթե չեմ սխալվում, եկան Հայաստան, այսինքն այստեղ մի քիչ ազատականության հարցն էլ կար, ազատ գաղափարների հարցն էլ կար։ Օրինակ, եթե ես պատկերացնում եմ որոշակի, եթե նայենք մշակութային շրջանակով, արաբական երկրներից եկող հայերի համար ազգապահպանությունը, կրոնի եկեղեցու հանդեպ սերը կամ նվիրվածությունը կամ այդ փակ չձուլվելու գաղափարը բավականին բարձր մակարդակում է, հիմա էլ նույն կերպ, այն ժամանակ հատկապես, ու ասել, որ իրենց համար կամ համեմատական եթե տանենք, ես եթե իհարկե փորձեմ որպես ոչ մասնագետ համեմատական տանել, ինձ համար պարզ էր, որ արաբական երկրներից, մահմեդական ավելի շատ երկրներից տեղափոխվող հայերի համար մի քիչ այդ ազգապահպանման խնդիրները այդքան դժվար չէին հաղթահարվում։ Այսինքն այսպես թե այնպես այդ փակ հասարակություն ասվածը կամ փակ հասարակություն ամեն դեպքում չասենք, բայց փակ արժեքների փակությամբ իրենց պաշտպանելը արդեն սովորական էր իրենց մոտ։ Իսկ օրինակ Եվրոպայից կամ Ամերիկայից այստեղ բացարձակ վատաբանության հարց չի արժեքների, սա ուղղակի համեմատական է, որպեսզի մեկնաբանությունում դրա մասին չխոսեք, սա ընդհանուր համեմատություն է, որպեսզի հասկանանք, թե ինչքան բաներ կան, էլի տարբեր մոտեցումներ կար ու հարմար ողականությունը ինչ էր գնում բարդ շերտերով, որովհետև օրինակ Եվրոպայից ես ինչի օրինակը բերեց հենց Ֆրանսիայի Մարսել քաղաքից եկողի մասով, թող լինի Իսպանիայի Գրանադա քաղաքից եկողը։ Իրենք ավելի բաց, ավելի չասենք բաց, բայց ամեն դեպքում ավելի ազատ ու ավելի անկաշկատ միջավայրի են սովոր եղել։ Դու նշեցիր, որ աղջիկը փախել էր արաբի հետ ու դա դարձել էր ամոթի խնդիր։
այսինքն իրենք մի քիչ ծանր էին տարել դա, ինչ կմտածի հարևանը, ինչ կմտածի բարեկամը եւ այլն։ Սա օրինակ եթե նայում ենք ներկայիս բանով, հոգեբանորեն էլ որոշակի հասկանալի է, որ մարդու համար առաջացել է մի հատ խնդիր, որ ինքը հետ է եկել Հայաստան, օրինակ հետ է վերադարձել հայրենիք, ինչ հույսերով ու ինչ բանի է բախվել հոգեբանական։ Մի քիչ ամոթի խնդիր է առաջացել։ Այ օրինակ որպես մասնակից ինձ հետաքրքիր կլինի քո որակում այս թեմաներին մշակութային իմաստով հարմարվելը կապ ուներ արդյոք թե որ երկից են իրենք եկել ու ինչ մշակույթից են իրենք տեղափոխվել։ Դու ճիշտ շեշտեցիր, այո, տարբեր երկրներից եկած երիտասարդության, հատկապես երիտասարդության շրջան, որովհետև մեծ տոկոս էին կազմում հայրենադարձների երիտասարդները, երիտասարդության շրջանում մտածելակերպների խիստ տարբերություն կար, եւ դա պայմանավորված էր եւ փակամանք լինելու գաղափարով, եւ սոցիալ-տնտեսական իրավիճակով, երկրների սոցիալ-տնտեսական իրավիճակով, եւ պայմանավորված էր ազատ մտածելակերպով, այսինքն օրինակ Ֆրանսիայում ապրող երիտասարդը իր ծնվել է Ֆրանսիայում, Փարիզում ծնվել էր, մեծացել էր, իր մանկությունն ու պատանեկությունն անցել էր այնտեղ, սիրահարվել էր այնտեղ, ինքը տեսել էր բաց հասարակություն, հա, ու պատկերացրեք ինքը 16-17 տարեկանում հայտնվում է մի հասարակության մեջ, որտեղ կան տաբուներ, որտեղ շատ բաներ չի կարելի, որտեղ նա չի կարող ազատ շփվել երիտասարդների հետ, հա, դրանք իհարկե հոգեբանական առումով իրեն ճնշում էին։ Այս թեմայով հետաքրքիր պատմություն կար, որ Երևանում է հենց տեղի ունեցել, համբուրվող զույգ են տեսել Երևանում, խորհրդային շրջանի մասին է խոսքը, 40, չեմ հիշում, պապիկս էր այդ պատմել, բայց չեմ հիշում 40 որ թվականին ա եղել, հայրենադարձությունից արդեն են բուն հայրենադարձության շրջանը որոշակի անցած վիճակ էր ու միանգամից իրենց մեջ եղել է կարծիք, որ Եվրոպայից եկածներն են իրենք ու սովետական միությունում չկա նման բան, սա ավանդական սովետն է, սովետում չկա սեքս, սովետում չկա նման այլասերություն, այսինքն այս գաղափարին իրենք բախվել են նաև ինչ-որ իմաստով, որովհետև իրենք տեսել են ազատ ու ավելի զգացմունքներն արտահայտել իմաստով բաց հասարակություն ու միջավայր։ Ու հետո նաև մի խնդիր էր կար, եթե օրինակ իրենք պարտավոր էին, քանի որ երբեմն անչափահաս էին 16-15 տարեկան հասակում, իրենք պարտավոր էին իրենց ծնողների հետ գալ, բայց իրենք շատ դեպքերում կան հուշերում այսպիսի պատմություններ, որ շատ դեպքերում պարտավորություն էին վերցնում իրենց ծնողներից, եթե ես չափահաս դառնամ, ես իրավունք ունեմ, չէ՞ կրկին վերադառնամ օրինակ Ֆրանսիա, Ամերիկա, հա, այդ զարգացած երկրները, որոնք իրենց համար բանի առումով, մտածելակերպի առումով ազատ երկրներ են եւ նաեւ ինչ որ առումով նաեւ իրենք ձուլվել էին այդ հասարակությանը, շատ շատերը նաեւ հոգեբանական ծանր ապրումներ էին ունենում, քանի որ գալիս էին Հայաստան եւ բախվում էին մի իրականության հետ, որ իրենք այլևս իրավունք չունեն երկրից դուրս գալ, չէ՞։ Դրանց թույլ չէր տրվում երկրից դուրս գալ, խորհրդային Հայաստանի տարածքը սահմանը անցնողները բավականին խիստ պատժի հետագայում անդրադարձան, հա։ Իհարկե կային նաեւ սոցիալ-տնտեսական բարդ իրավիճակում գտնվող, օրինակ Հունաստանում, որոնք եւ քաղաքական հալածանքների են ենթարկվում հայությունը եւ սոցիալ-տնտեսական բարդ իրավիճակում էր գտնում, հետպատերազմյան երկիր էր, ընդհանրապես աշխարհը հետպատերազմյան էր, ոչ բոլոր երկրներն էին խիստ հարված կրել, բայց կան երկրներ, որ իսկապես խիստ, դրանցից մեկը հենց Հունաստանն էր, որտեղի հայությունը, որտեղի երիտասարդությունը հայտնվելով հայաստանյան միջավայրի հետ տարական է հնչում, բայց իրենք ասում են, որ ինչ լավ է, որ մենք մահճակալի վրա ենք քնում եւ ոչ թե գետնին ենք քնում կամ մենք ունենք ծածկ, այսինքն մենք ապահովված ենք ինչ որ առումով, հա, չենք ընկնում դռնեդուռ, հաց չենք մուրում եւ իհարկե նաեւ քաղաքական առումով ինչքան էլ որ խորհրդային գաղափարախոսությունը իհարկե փակ հասարակություններ գաղափարախոսությունը բավականին էսպես ներազդում էր, հա, նրանց վրա, այնուամենայնիվ նրանք իրենց լավ էին զգում, այսինքն հասարակության տարբեր շերտեր կար, տարբեր մտածելակերպի երիտասարդություն ու իրենք նաև հետաքրքիր է, որ եկան խորհրդային Հայաստան, նոր հասկացան դա, իրենց մոտ այսպես խառնվել էր, դա եւ դա բնական է, իրենք ունեին եւ ծննդավայրի, եւ հայրենիքի, եւ պատմական հայրենիքը վերագտնելու խնդիր, այսինքն նրանց մոտ այդ ամեն ինչը խառնված էր, որոշները չէին կարողանում սահման գտել, իրենց ծննդավայրն է,
իրենց ապրելավայրը, բան Խորհրդային Հայաստանն է իրենց հայրենիքը, թե իրենց ծնողների պատմած, օրինակ Արևմտյան Հայաստանն է պատմական հայրենիքը, որը նրանք պատրաստվում են օրինակի համար հետագայում հետ տա։ Հետաքրքիր բան ասացիր, հայրենիքների, հա, բախում, ճակերտավոր հայրենիքների բախում էր, իրենք եկել էին Արևմտյան Հայաստան գնալու հույսով։ Շատ քիչ տոկոսն էին կազմում, որ այդ իհարկե կային մտայնություններ, որ իրենք գալիս էին Արևմտյան, որովհետև ոգևորիչ է եւ շարժառիթը, այո, Արևմտյան Հայաստան գնալն էր, այսպես ասած, կոպիտ է հնչում, բայց բուֆեր տարածք դիտելը Խորհրդային Հայաստան եւ հայտնվել Արևմտյան Հայաստան գնալը։ Ու իրականությունը մի անգամից, չասենք փշրվեց, բայց ամեն դեպքում հիասթափեցնող եղավ, երբ Արևմտյան Հայաստան չէին կարող գնալ։ Իհարկե, հա։ Եվ օրինակ ես եթե պատկերացնում եմ, ինձ ինչ պիտի ասեն, որ ես կարողանամ տանել չխաբված լինելու գաղափարը։ Ենթադրենք, հա, եթե վերցնում ենք մարդկանց մի մեծ խմբի, ովքեր հույս ունեին, եւ շատ լսել էին այդ պատմությունը իրենց պապերի մասին, եւ նշենք, որ մեծամասնությունը հայտնվել էին օտար ափերում ցեղասպանության հետևանքով։ Ու բնականաբար իրենց համար շատ ոգևորիչ ու շատ կարեւոր էր հետ վերադառնալ իրենց պապական տուն։ Բայց չենք ասում իհարկե Հայաստանը իրենցը չէր, բայց ամեն դեպքում իրենց երազանքը դեպի այլ կետներ հանգրվանը։ Ու ես եթե վերցնում եմ անձնավորում ինձ վրա, պատկերացնում եմ ես ինչքան խաբված ինձ կզգայի, եթե իջնեի Տրանսիլվանիա հայտնի նավից, հա, որ առաջիններից էր, որ մտավ Խորհրդային Հայաստան չասենք, բայց առաջինն էր, որ հայրենադարձներին բերեց, ինչքան խաբված ես ինձ կզգամ, որ այդքան ճանապարհ անցնելուց, ինչ որտեղ ես, եթե ճիշտ եմ հիշում, նաև շատերը իրենց ունեցվածքն են թողել կամ վաճառել, հա, տարբեր երկրներում, որ կարողանան հնարավորություն ունենալ տեղափոխվել Հայաստան, ինչքան խաբվածությունը կամ հիասթափությունը, ինչքան ուժեղ ա եղել իրենց մոտ, ինչքան են իրենք նեղված եղել ու հիասթափված եղել, որ խաբվեցին իրենք։ Խնդիրը այդ խաբվածության զգացումը չէր, այստեղ մի այլ գործոներ կա։ Երբ որ իրենք հայրենադարձության որոշումը կայացրել էին, Խորհրդային Միությունը ագիտատորների էր ուղարկում, Խորհրդային Միությունից դեպի բազմաթիվ այլ երկրներ, որտեղ կար սփյուռք, ովքեր որ պատրաստվում էին հայրենադարձվել, ու իրենք անընդհատ շեշտադրում էին Խորհրդային Հայաստանի հայրենիքի գաղափարը, այսինքն այդ գաղափարը կար իրենց մեջ։ Այո, իրենք այդ ոգևորվածության ֆոնին էին գալիս Հայաստան, բայց Խորհրդային Հայաստանն էր առաջնայինը դիպում իրենց համար հայրենիք, այսինքն այդ ագիտատորները, որոնք հետագայում շատ հայրենադարձներ սփյուռքահայեր դիտում են, որ իրենց նախապելով բերեցին, ագիտատորները անընդհատ շեշտում էին այդ գաղափարը Խորհրդային Հայաստան իրենց հայրենիք լինելու գաղափարը։ Ագիտատորները, այո, դրանք քարոզիչներն էին, խորհրդային քարոզիչներն էին, որոնք հայտնվում էին օրինակ Սփյուռքի տարբեր երկրներում, հա, որտեղ կար սփյուռք, հայկական սփյուռք, եւ քարոզչություն էին իրականացնում ի օգուտ Խորհրդային Հայաստանի հայրենադարձվելու գաղափարի։ Ու հենց իրենք էին մտցնում այդ գաղափարը, իհարկե ես չեմ կարող հստակ խոսել շերտերի մասին, օրինակ այս քանի տոկոսը ինչ հույսով էր գալիս Խորհրդային Հայաստան, բայց Խորհրդային Հայաստանի գաղափարը, այդ որ որպես հայրենիքի գաղափար առաջացավ այդ շրջանում, դա միանշանակ էր։ Հետագայում այդ խաբվածության զգացումը, դա միանգամից ուղղակի տարիներ ապրելով Խորհրդային Հայաստան, տարիներ չէ, ասեմ, 1 տարի, 2 տարի ապրելով Խորհրդային Հայաստանում, նրանք կարողացան զուլվել հասարակությանը, իհարկե դժվարությամբ ես կխոսեմ որոշակի այսպես դժվարությունների մասին, թե ինչպես տեղի ունեցավ այդ զուլումը, բայց այնուամենայնիվ, երբ որ նրանք զուլվեցին հասարակությանը, երբ որ նրանք կարողացան այսպես կոպիտ է հնչում, բայց լեզու գտնել տեղացիների հետ, հա, երբ որ ձեռք բերեցին աշխատանք եւ այլն, այդ որոշակի այդ հայրենիքի գաղափարը եւ այլն, պատմական հայրենիքի գաղափարը, դրանք մի փոքր այսպես ետին պղան մղվեցին, հա, ու արդեն իրենց խոսույթում, ընդհանրապես ոչ միայն իրենց խոսություն, այլև գիտական խոսույթում ձևավորվեց, այսպես ասած, Խորհրդային Հայաստանի հայրենիքի գաղափարը,
գաղափարը, Խորհրդային Հայաստան որպես հայրենիք լինելու գաղափարը, հա։ Գուցե կարող է փոքր բարդ ձևակերպումը լինել, բայց իմաստը դա է, որ այսինքն իրենք դեռևս իրենք չէին հասկանում այդ ծննդավայրի պատմական հայրենիքի եւ Խորհրդային Հայաստան հայրենիք լինելու գաղափարը։ Այդ պետք չի առաջնային պլան մղել այդ պատմական հայրենիքի գաղափարը, հա, Արևմտյան Հայաստան։ Այո, քաղաքական առումով դա ոգևորիչ ազդակ հանդիսացավ Սփյուռքահայության գալու Հայաստան, բայց իրականությունը մի փոքր այլ էր։ Ու հետաքրքիր է, որ այդ ադապտացիան ոնց է եղել։ Ոնց են տեղացիները ընդունել իրենց կամ իրենք ոնց են տեղացիներին ընդունել, ոնց է ծնվել այն գաղափարը, որ կամ ոնց են հարմարվել այն գաղափարին, որ այստեղ կան միլիցիոներներ, այստեղ օրինակ, չգիտեմ, դիցոք վերցնենք Լիբանանը, չէ, որտեղ որ ենթադրենք այլ ավելի ազատ, այո, օրինակ հետաքրքիր է։ Համ այստեղ Ֆրանսիան չէ, իրենց պատկերացրած Միացյալ Նահանգները չի, դեմոկրատական երկիր, կարող է որ արտահայտվել։ Խոսքի ազատությունն եմ ուզում, հարցը ուզում եմ տանել դեպի խոսքի ազատության իմաստով ինչպես է եղել, որովհետև բնականաբար կար անձի պաշտամունքը եւ բնականաբար հատկապես պատերազմը հաղթելուց հետո ավելի էր մեծացել տվյալ անձը, Ստալինի կերպարը ավելի ահեղ էր դարձել, ավելի հաղթանակած ամեն դեպքում կերպար էր ինքը համարվում ու հետաքրքիր է շատ, որ այդ նոր եկած մարդու համար, հատկապես դեմոկրատ միջավայրից տեղափոխված մարդու համար, որքանով էր հեշտ կամ որքանով էր ապշեցուցիչ, որ հնարավոր է պատերն ականջ ունենան, գնան կոմիսարները իմանան, կոմիսարները երբ որ իմանան, այսինքն գիտի Կրեմլը, իսկ դա նշանակում է, որ կա հայտնի պապիկս շատ այդ արտահայտություն անում, ռաստրելյաց կամ ուղարկել դեպի ասենք ինչ-որ տաժանակիր աշխատանքների եղել։ Դա 30-ականների մասին հետ գնանք, չգիտեմ, նկատում եմ փուլերը ոնց է իրենց մոտ եղել, որտեղ վստահ եմ, որ գոնե լսած պիտի որ լինեն այդ ռաստրելյացի մշակույթի մասին։ Այո, ադապտացիոն շրջանը բավականին բարդ անցավ հայրենադարձների համար, որովհետև գաղափարական առումով ինքը փակ երկիր էր, փակ հասարակություն էր, մարդիկ մտածելակերպի առումով ուրիշ էին, հա, իրենք սոցիալիստական մտածելակերպի ժողովուրդ էր, որը բոլորովին տարբեր էր, ամբողջովին տարբեր էր օրինակ իրենց ապրած երկրների, հա, մտածելակերպի, ժողովրդի մտածելակերպից եւ իրենց համար հենց սկզբից հոգեբանական առումով բավականին բարդ փուլ նրանք անցան, սոցիալ-տնտեսականից զատ նրանք անցան բավականին բարդ փուլ։ Իհարկե խորհրդային իշխանությունները, Հայաստանի իշխանությունները իրենց համար ստեղծում էին այնպիսի պայմաններ, որ իրենք այդ ադապտացիոն շրջանը բավականին հեշտ անցնեն, բայց գիտենք, հետպատերազմյան իրականություն էր, այսպես վերահսկողություն գոյություն չուներ, ավելի ճիշտ ուներ, բավականին թույլ էր այդ վերահսկողությունը եւ մարմինները իրենց հետ վերահսկողական մարմինները իրենց հետ բավականին այսպես չեն կարողանում ճիշտ գործել, հա, մարմինները ու առաջանում էին շատ բարդ իրավիճակներ, բայց այդ քաղաքական խմբակները, որոնք գործում էին, հա, դրանք հիմնականում նպատակ ունեին հայրենադարձներին ծանոթացնել խորհրդային իրականության մասին, խորհրդային սահմանադրության մասին, Լենինի-Ստալինի կենսագրության մասին, հա, պարզ տերմինաբանություն էին իրենք բացատրում օրինակի համար, ինչ է կոլտնտեսությունը, հա, ինչ է սոցիալիստական մրցակցությունը, հա, որպեսզի նրանք կարողանային շուտ այդ ադապտացիոն շրջանը հաղթահարել, բայց իրենց համար գաղափարական առումով դա բարդ շրջան էր, բայց հատկապես բարդ էր արվեստագետի համար, գրողի համար, ովքեր այսպես իրենց ապրած երկրներում ազատ մտածելակերպի, հա, արվեստագետներ են եղել, ազատ նկարիչները ազատ ստեղծագործել են, գույներ են օգտագործել եւ այլն, հիմա հայտնվում են մի իրականության մեջ, որը ուներ հստակ ստանդարտներ, որը ուներ հստակ չափորոշիչներ, հատկապես հետպատերազմյան իրավիճակում որոշակի, այսպես ասած, քայլեր մշակվեցին մշակույթի, գիտության, արվեստի բնագավառում, որոնց պետք է հետևեր արվեստագետը, գրողը հստակ
չափորոշիչներ, այսինքն նրանք պետք է նկարագրեին, հա, խորհրդային իրականությունը, ուրախ իրականությունը, որտեղ ժողովուրդը ուրախ էր, ընդունում էր ԽՍՀՄ առաջնորդի գերակայությունը որպես հաղթանակած երկրի առաջնորդ, ուներ հավատ դեպի խորհրդային միությունը, խորհրդային հասարակությունը եւ հավատում էր երջանիկ ապագայի։ Եվ այն թերությունները, որոնք հասարակության ներսում կային, սոցիալ-տնտեսական խնդիրներ, հա, խորհրդային իրականության ինչ-որ բաց թողումներ, դրանք չպետք է նկարագրվեն եւ նկարչության տեսքով եւ ստեղծագործության տեսքով։ Իսկ շատ գրողներ, նկարիչներ իրենց համար խորհրդային Հայաստանը իրենց կարծիքով մտածելակերպով դա իրենց մի տարածք պետք է լիներ, որ նրանք ստեղծագործեին, որ իրենք ճանաչում պետք է ունենային եւ գալիս բախվում էին բոլորովին այլ իրականության հետ։ Օրինակ մենք բոլորս գիտենք երկու փայլուն նկարիչներ, որոնք իսկապես արվեստի բնագավառում, նկարչության բնագավառում մեծ հետ թողեցին, Արմինե եւ Հարություն Կալենցները իրենց արվեստով ստեղծագործություններով, իրենք շատ ոգևորված երկուսն էր ամուսիններով եկել էին Հայաստան ստեղծագործելու, հա, այդ իրենց այսպես ասել ուժերը ներդրելու ու Արմինե Կալենցն է իր հուշերում նշում, ասում է հայտնվեցինք մի իրականության մեջ, որը կարծես երկաթյա վարագույրով փակել էր մեզ ու մենք չգիտեինք ինչ անեինք, հա, ու շատ խնդիրներ առաջացան հենց նկարիչների միության համար, իրենց համար մեծ խնդիրներ առաջացան եւ հենց թեկուզ նկարիչների հետ շփման առումով, որովհետեւ նկարիչները այո, իրենց համար հետաքրքիր է, չէ, դրսից եկած նկարչի հետ շփումը իրենց համար շատ հետաքրքիր է, նոր այսպես ստեղծագործության հետ շփվել, նոր անձի հետ շփվել, որը բավականին այսպես հարուստ է գիտելիքներով եւ այլն, բայց իրենք չեն կարողանում բաց շփում կազմակերպել։ Իսկ մենք գիտենք, որ ազատություն արվեստում նշանակում է ազատություն մարդկանց մտքերում ու հենց այդ խորհրդային իրականությունը, խորհրդային գաղափարախոսությունը ինքը գիտեր թիրախավորել, ինչի վրա շեշտադրումներ անել, որպեսզի հասարակությունը դրանով մտածելակերպի առումով ինքը այսպես ավել կամ պակաս չմտածի, հա։ Հետաքրքիր։ Այ օրինակ մշակույթին անդրադարձանք, հետաքրքիր բաներ կան, որոնք իհարկե մենք այդքան էլ դրա մասին չգիտենք, հա, առօրյա կյանքում եւ այլն, բայց ավանդույթներ ճակերտավոր կա, որ փոխանցվեցին մեզ, հիմա մեզ, բայց արդեն մեր պապիկ տատիկներին, ծնողներին, հենց հայրենադարձների գալով։ Օրինակ, ինչպես գիտեք, այն հայկական սուրճ խմությունը, որ մենք բոլորս շատ սիրում ենք օրը մի քանի անգամ սուրճ խմել, լավ քաղցր սեղաններով, այդտեղ այդ ավանդույթը մեզ հասել է հենց հայրենադարձների շնորհիվ, նաև բացի դրանից գեղեցիկ հագու կապը, մոդան եւ այլն իրենց հետ բերեցին հայրենադարձները։ Այ ես շատ կուզեմ, որ դու ավելի մանրամասն ու ավելի մասնագիտորեն դրանց մասին էլ խոսես, որ մեզ ու կնդրողները ավելի ճանաչեն նաև այդ շրջանը, այդ տեսակով նաև այդ տեսանկյունից նաև։ Այո, դու ճիշտ նշեցիր, հենց սուրճը, այսինքն ոչ թե սուրճը այո եղել է Հայաստանում, դեռևս 19-րդ դարի երկրորդ, բայց այդ սրճախմությունը, սեղանի ավանդույթը, սեղանի շուրջ, այսպես զրույցները, տեղացի կանայք օրինակ զարմանում էին, թե ինչպես են հայրենադարձ կանայք, օրինակ օրը 2-3 անգամ նստում սեղանի շուրջ, ոչ միայն կանայք, տղամարդիկ եւ կանայք միասին նստում սեղանի շուրջ, հա, այդ սուրճի մրուրով գուշակություններ էին անում, դա մի ամբողջ արարողակարգ էր, երբ որ նաև դրան միանում էր արևելյան այդպես խմորեղենները, որոնք պատրաստում էին, տղամարդկանց գլանակները եւ այլն, այդ ամբողջ մշակույթը իրենց համար, տեղացի կանանց համար դա մի ամբողջ, այսպես ասած, հետաքրքիր մի բան էր, որոնք ունկնդրում էին իրենք, իհարկե չէին մոտենում, բայց հերվից այսպես դեռևս դիտում էին, որովհետեւ շատ մոտ 5-10 տարի պահանջվեց, որ դա դառնա կենսակերպ տեղացի կանանց համար, ոչ միայն կանանց, տեղացիների համար ընդհանուր առմամբ դառնա կենսակերպ, իսկ գյուղերում ավելի ուշ 50-ականներին այդ մտավ այդ սրճախմության գաղափարը, հա, իսկ ինչ վերաբերվում է ուտելիքներին, այո, շատ ուտելիքներ իրենց միջոցով հայաստանյան իրականություն բերվեց, հենց բանանը, զեյթունը, բաստուրմայի հետ կապված, չէ, բաստուրմայի հետ կապված մի հետաքրքիր բան կա, ասում է տեղացին ամուսնանում է հայրենադարձի հետ ու այդ աղջիկը մի ամիս հետո փախչում է հորական տուն եւ բողոքում է, ասում է նրանք հումիս
ուտողները, միսենուտուն կամ բանանը, որը նորություն էր իրենց համար, զեյթունը, որը իրենց համար տխաճ էր, դառն էր, հա, կամ սուրճը իրենց համար դառը, լեղի ջուր էր, հա։ Լեղի ջուր արտահայտությունը շատ հետաքրքիր է, ես հիշում եմ պապիկիս մայրիկին, ես երեխա ժամանակ խաղալ եւ այլն շատ կար, շատ էր մեր տուն գալիս, շատ հաճելի հետաքրքիր կին էր ու լեղի ջուր արտահայտությունը առաջին անգամ հենց իրենից եմ լսել ու պապիկս ինձ պատմեց, որ այն ժամանակ այդ հայրենադարձների գալով եւ այլն առաջին անգամ իրենք սուրճ աղալու այդ տեսարանն ու process-ը ոչ թե սովորել ասեմ, բայց տեխնիկան տեսել ու ընդունել են հենց իրենց գալուց հետո։ Այնպես չի որ սովետական միությունում չի եղել նման բան, հիշենք սովետական միությունը 15 հանրապետությունից է բաղկացած եղել, բայց հայրենադարձները դա բերեցին որպես առօրյայի մաս, տեղափոխեցին դեպի առօրյա։ Ու պապիկս պատմել, որ լեղի ջուր ասվածը տատիկը, մեծ տատիկը մեր հաճախ օգտագործել է սուրճի մասին ու ավանդույթել են ճակերտավոր ունեցել շատ կանայք այդ մրուրը կերել են ընդունելով որ դա կարող է օգնել աղստամոքսային խնդիրների համար եւ այլն ու հետաքրքիր է որ այսինքն մենք ունենք ավանդույթների ինչ որ մի փունջ նաեւ որ իրենք են բերել ոչ միայն մենք ենք իրենց տվել մենք ասելով մեր տատիկ պապիկները կամ ծնողները հիմա ավելի հետաքրքիր ինձ կլինի որ դու նաեւ մեզ ու կնդրողներին որ դու պատմես նաեւ թե ոնց կանանց հագուստը փոխվեց հագուստը այո Այ հագուստը շատ հետաքրքիր է, որ եւ ինձ հետ զրուցակիցներն են այդ մասին խոսում եւ հուշերում կա նման ինֆորմացիա, որ հագուկապը զարմանք էր առաջացնում տեղացիների, հատկապես կանանց շրջանում, պատկերացրա, որ Ֆրանսիայից, Ամերիկայից եկած կանայք այսպես գեղեցիկ հագուկապ ունեին, այսպես լայնեզր գլխարկներ ունեին, բարձրակրուն պատկերացրակոշիկներ ունեին, հագուստը շատ գույնզգույն էին, ի տարբերություն կանանց, որ ավելի այսպես ասած համեստ էր, հա, միագույն էր երբեմն իրենք թույլ չէին տալիս այսպիսի նույնիսկ բաց հագուստ կրել իրենց, հա, ու պատկերացրա Ֆրանսիայից գալիս է մի կին, ով հագնում է բարձրակրուն կոշիկներ, հա, գեղեցիկ շպարով, հա, գույնզգույն հագնվում է, լայնեզր գլխարկներ է կրում, ոչ միայն կանայք են, տղամարդիկ հատկապես տեղացի երիտասարդները նախանձով էին լցված ու ասեմ իրենց շատ անհամաձայնություններ հենց դրանից էր գալիս, կար նաև նախանձի զգացում։ Օրինակ ինձ հետ տեղացիները երբ որ զրուցել են մի քանի երիտասարդների հետ, այսինքն այդ ժամանակվա երիտասարդներ մի կարևոր բան, Գայանեն անձամբ մի քանի հայրենադարձների հետ ունեցել է հարցազրույց եւ իրենց հետազոտական աշխատանքի մասին Գայանեն կպատմի ընթացքում ու Գայանեն ավելի լավ նաև կպատմի թե ինչքան նեղզրույցներ են իրենք ունեցել, որ հետաքրքիր կլինի հաստատ բոլորին ու խնդրեմ հատուկ անուններով պատմես։ Հենց այդ նեղ զրույցներից մեկում իմ զրուցակիցներից մեկը, հա, ով չէր ցանկացել, այս պարագայում չէր ցանկացել նշել անձնազգանունը, նշում է, որ ասում է, ես իսկապես ունեի նախանձի զգացում, այսինքն այդ երիտասարդը գեղեցիկ հագնում ու դեպքեր էին լինում, որ նույնիսկ դա մեր իրականությունն է, նույնիսկ թալանում էին, այսինքն բանը գիշերով մոտենում էին, հե, եւ դանակի պարտադրանքով ստիպում են, որ այդ հագուստը անգամ հանի երիտասարդը իր վրայից, որը շատ գեղեցիկ իր վրա նայվել էր, հա, օրինակի համար դեղին վերնաշապիկ, որը շատ դուր էր եկել տեղացի երիտասարդի, քանի որ դիմացի աղջկան դա գրավել էր, այսինքն դա նույնպես ինչ որ նախանձի զգացում էր, հա, նախանձ է, խանդ էր եւ այլն, ու շատ անհամաձայնություններ հենց այդ նաեւ այդ հողի վրա են տեղի ունենում, որ երիտասարդների հագուկապը այլ էր, օրինակ նաեւ աղջիկներն էին շատ հետաքրքիր տաբատ էին կրում, որը նորություն էր տեղացի կանանց համար, բայց մի բան շեշտեմ, այդ տարիների ընթացքում ոնց փոխվեց, ուրեմն երբ որ հայրենադարձները արդեն տնային պայմաններում իհարկե թույլ չէր տրվում տան պայմաններում այդ հագուստ կարել, վաճառել եւ այլն, բայց նրանք գաղտնի այդ տնային պայմաններում կարուձև էին անում, տեղացի կանայք աստիճանաբար սովորեցին, հա, ֆրանսիական ինչ որ ժուրնալներից հատվածներ էին բերում եւ խնդրում էին, որ իրենց համար այդ հագուստը կարի ու կարելի է խոսել, որ 40-ականների վերջ, 50-ականների սկիզբ փոխվեց նաեւ տեղացի կանանց հագուկապը
խոսքը չի վերաբերվում գյուղականի, որը ասեմ գյուղականները ավելի ուշ 50-60-ական մասին կարելի է խոսել, որովհետև գյուղացիները բավականին հետամնաց կյանքով էին ապրում, նույնիսկ շատ կանայք, ասեմ, քաղաք չէին եկել, այսինքն փակ էր, այնքան փակ էր, այնքան սոցիալ-տնտեսական իրավիճակն էր դա, կրթվածության մակարդակ, փոխադրամիջոցի խնդիրը շատ սուր է եղել, հատկապես հետպատերազմյան նոր վերականգնվող շրջանում, որ երկու տարբերակ է եղել, հիմնականում երկու տարբերակ է եղել, կամ սայլով հասնել մի քաղաքը, հա, այսպես այն մի քաղաքը, որտեղ որ կգտնվի մեքենա, որը որ կտանի իրենց քաղաք, կամ ոտքով քայլել այնքան, կամ բեռնատարները, պապիկս միշտ ասում էր, որ ծայրահեղ դեպքերում բեռնատար կգտնվեր, հաշվի առնենք, որ բեռնատարները հիմնականում էլի կամ պատերազմի համար են ծառայել եւ այլն, կամ ավելի գյուղատնտեսական շատ սուր սեզոնների ժամանակ են օգտագործել։ Ընդ որում այդ բեռնատարների հանգամանքը, որ շեշտեցիր, հենց հայրենադարձները առաջին զարմանքը, որ իրենք տեսան, որ իրենք փոխադրում են Հայաստան, Բաթումից դե նավահանգստից երբ որ գալիս են, մենք գիտենք երկու կայանից է տեղի ունեցել, մեկը Ջուֆան է, հարավային է սահմանը, եւ Բաթումը հյուսիսային է։ Ու ասում եմ, երբ որ մենք առաջին զարմանքը ապրեցինք, ավելի ճիշտ առաջինը չէ, դա երկրորդ զարմանք էր, առաջինը հացի հանգամանքներ, երբ որ իրանք տեսան, որ իրենց տալիս են ոչ թե նորմալ հաց, այլ նաև թթված ինչ-որ հաց, որը առաջին հայացքից շոկոլադի էր նման, բայց երբ որ կծեցին, հասկացան, որ դա թթված հաց է, ընդամենը 100 կամ 200 գրամ հաց է։ Այդ երկրորդ տպավորությունը դա բեռնատարներն էր, որոնք ասում են, կարծես այնպիսի տպավորություն էր, որ մեզ մարդու տեղ չէին դիտում, հա, բեռներով էին բեռնատար մեքենանով են փոխադրում խորհրդային Հայաստան, ու երբ որ գալիս էին այդ գյուղական կենցաղը տեսնում էին, այս ասեցի, որ տեղացի կանայք իրենք կրթված չէին ու դուրս չէին եկել, անգամ քաղաք չէին եկել, ու մի հայրենադարձ պատմում է, ասում է, երբ որ գյուղապետի կինն է, ինչ որ առումով կարելի է ենթադրել, որ կարող է եղած լինի քաղաքում կամ ինչ որ թեթև կրթվածություն ունենա, ասում է, այնքան զարմանք ապրեցի, երբ որ կանգնած էինք գիշերով ու հարցրեց, ասեց ձեզ ո՞տ է լուսինը այսպես, ասում է, ու առաջին այդ տպավորությունը, ասում է, իրենց մոտ դա էր, այսինքն հոգեբանական առումով ինչ որ ներազդում, այսինքն ոչ միայն սոցիալ-տնտեսականներ, այլև այդ խնդիրներ կար հոգեբանական առումով, կրթվածության առումով եւ այլն։ Դրան ավելացրած նաև խորհրդային այդ քարոզչամեքենա, խորհրդային այդ գաղափարախոսությունը, չմոռանանք, որ բավականին բարդ իրավիճակում էին իրենք ապրում, հա, ձիգ բոլորը զգոն եւ այլն, ու այդ հոգեբանական փուլ էր, որ պետք է իրենք տարիներ էին պետք, որ հաղթահարեին այդ իրավիճակը։ Ամեն դեպքում էլի վերադառնանք ադապտացիային, ես քո հոդվածներից մեկում, եթե չեմ սխալվում, կարդացի մի գաղափար, որ հայրենադարձներ, ովքեր արդեն եկել էին Հայաստան ու ինչ որ առումով բախվել էին իրականության հետ, հիշում եմ հետաքրքիր նախադասությամբ գրել էր, որ իրենք կապնվում էին հայրենիքից դուրս, արդեն Հայաստանից դուրս իրենց հայրեն ընկերների կամ բարեկամների հետ, ովքեր կամ պատրաստվում են գալ, կամ նպատակ ունեն գալու ու ներկայացրել էին, որ չգաք, իրականությունն այսպիսինն է, այստեղ պայմանները ավելի մեր պատկերացրածից դուրս է։ Այ օրինակ ինձ հետաքրքիր է, ինչքան էին նման դեպքերն ազդում, որ սկսեց աստիճանաբար նվազել հայրենադարձների թիվը։ Սկզբնական շրջանում ասեցինք, իրենք գալիս էին մի իրականություն, իրենց թվում էր, որ այդ իրականությունից դուրս գալ հնարավոր է։ Ու երբ որ բախվում էին այդ իրականությանը, սկսեցին փախուստի փորձեր։ Նրանց, ովքեր հաջողվում էր սահմանը հատել ու հայտնվել կրկին նույն երկրում, որտեղից որ եկել էին, նրանք սկսում էին հակառակ քարոզչություն իրականացնել, որ ոչ թե հակառակ քարոզչություն, այլ իրականությունը ներկայացնել ի հակառակ այն քարոզիչների, որոնք ի հոգուտ խորհրդային Հայաստանի էին քարոզում, ասում էին, որ տեսեք նույնիսկ շատ-շատերը հաց էին իրենց հետ տանում, այդ հացը, որ իրենց 100 գրամով տալիս էին, տանում էին, ասում են, ու նաև տելեգրեկաներով այդ զինվորական հագուստով էին փախչում, որ ասում էին, պատկերացրեք այս իրավիճակը, այս հացն ենք ուտում եւ այս հագուստն ենք կրում, պատկերացրեք, ու այդ իրականության մեջ շփոթ էր առաջացել, ու սփյուռքահայեր հարազատները, ովքեր որ մնում էին, պայմանավորվում էին, որ
լավ, եթե գնանք հասնենք, լավ չլինի, նամակով զգուշացնենք։ Եթե հանկարծ որևէ ձևով չկարողանանք իրար հետ այսպես կապի դուրս գալ կամ թույլ չտան եւ այլն, ինչ որ այսպես նշաններ էին իրար հետ որոշում, եթե ես կանգնած լինեմ, ուրեմն ամեն ինչ լավ է, դուք էլ եկեք։ Եթե ես նստած լինեմ, ուրեմն վատ է, մի եկեք, ու նամակները այդպիսի նշաններով էին իրար հետ այսպես հաղորդակցվում, ու շատերը պարկած նկարներ էին ուղարկում, Շատ վատ է, մի եկեք, շատ վատ է, մի եկեք, հա։ Իհարկե որոշները հասկանում էին պատասխան նամակով, հասկացնում էին, որ իրենք չեն գա։ Որոշները հասկանալով էին գալիս, իսկ որոշները ընդհանրապես չէին գալիս, այսինքն հասկանում էին, որ իրադրությունը բավականին բարդ է, հա, եւ չէին գալիս, այսինքն այդ նամակներով էին հաղորդակցումը տեղի ունենում, իրենք բաց չէին կարող իրենց հետ շփվել, որովհետեւ այդ նամակները անցնում էին մի քանի փուլերով եւ նույնիսկ շատ դեպքերում ընթերցվում էին միջև երկրից դուրս գալը, ու ցանկացած այսպես նախադասություն, սխալ նախադասություն կարող էր թանկ նստել այդ հայրենադարձի վրա, ներգաղթյալի վրա կարող էր թանկ նստել, ցանկացած այսպես թեկուզ մի բառ, որը դուր չգար, հա, որը նկարագրեր իրավիճակը, բայց նամակներ կային, որոնք ինչ որ չգիտեմ, սոցիալ-տնտեսական պայմանները բարելավելու համար էին գրում, հա, իրենց օրինակ կամ աշխատանքը էին իրենց խոստանում, իրենք այդ նամակները գրում էին եւ դա տպագրվում էր թերթերում, հա, օրինակ Հինչակյանները իրենց թերթում տպագրում էին այդպիսի նամակներ։ Ես կուզեի մի հատ հետաքրքիր նամակի մասին խոսեինք, ուրեմն հայրենադարձներից մեկը շատ հետաքրքիր ձևով երկու իրականությունների մասին է խոսում, ասում է հայրենադարձները, ներգաղթյալները պետք է հասկանան, որ աշխարհը այլևս նախապատերազմական կյանք չի ունենա։ Եթե դու եկել ես Խորհրդային Հայաստան, դու եկել ես այն գիտակցությամբ, որ պետքա բախվես այդ իրականության հետ, հետպատերազմյան իրականության հետ, հետպատերազմյան կյանքի հետ, եւ դու պետք է պատրաստ լինես, այսինքն այն սրճարանային կյանքը, հա, որ դու տեսնում ես այլ երկրներում, պետք է հասկանաս, որ կարող է եւ այդ սրճարանային կյանքը չլինի, ու քո աշխատանքով դու պետքա նպաստ բերես, որովհետեւ հիմնական երբ որ սփյուռքահայերը գալիս էին, այսպիսի կոչեր էին անում, մենք պետք է գնանք, շենացնենք մեր երկիրը եւ այլն, ասում է այն խոսքերը, որոնք դուք սկզբից ասում եք, դե ծառայեցրեք նպատակին, այո, բայց բան չունեմ ասելու, հոգեբանական ծանր իրավիճակ էր, այսինքն իրենք այդ իրավիճակում պետք է կարողանային այդ ադապտացիոն փուլը հաղթահարել։ Հայրենադարձների մեջ եղան անձիկ, ովքեր շատ կարևոր նպաստ ունեցան Հայաստանի եւ մշակութային եւ քաղաքական եւ գիտական կյանքի զարգացման համար, ու ես կխնդրեմ, որ նշենք նաեւ մի քանիսին, ովքեր որոնց մասին մեր ուկնդիրները չեն իմանա, բայց կուզենենք, որ իմանալ, օրինակ շատ քչերը գիտեն, որ հենց մեր երրորդ հանրապետության հիմքերում կանգնած մարդկանցից մեկը երրորդ հանրապետության առաջին նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանը հայրենադարձների սերունդից էր։ Եվ էլի շատ թվով անձինք նաեւ գիտական կյանքի համար բավականին լուրջ ներդրում ունեցող անձիկ, եւ կխնդրեմ, որ մի քանիսին իրենց գործունեությամբ նշես։ Դա շատ կարևոր է, որովհետեւ մենք երբ որ գնահատում ենք հայրենադարձությունը, գնահատում ենք, ասում ենք, որ այո, բացասական շատ կարող ենք, այսպես ասած, շատ բացասական գծեր, հա, ներկայացնել հայրենադարձության մեջ, հա, բայց միևնույն ժամանակ ճիշտ նշեցիր, իրենք եկան եւ մշակույթի բնագավառը հարստացրեցին ու նոր բարձրունքի բերեցին, արվեստի բնագավառը, հա, գիտության հաստապես աստարեզում հայագիտության բնագավառը, այսպես ասած, զարգացրեցին եւ կարող եմ անուններ թվարկել, նույն Լևոն Տեր-Պետրոսյանը, որ նույնպես հայագիտության մեջ բնագավառում մեծ ավանդ ունեցավ, Սիմոն Կրկիրաշարյան, Հրաչ Բարթիկյան, Մանվել Զուլալյան, անուններ, որոնք հայագիտության մեջ մեծ ներդրում ունեցան, մշակույթի բնագավառում Սոխակը, Գոհար Գասպարյանը, որը իսկապես մեծ ճանաչված երգչուհի էր եւ երգարվեստի բնագավառ, երգարվեստը հասցրեց մի նոր մակարդակի, Միհրան Երկաթը, օպերային արվեստի նշանավոր ներկայացուցիչը, անունները շատ են, իսկապես կարող ենք ասել, որ կրթության բնագավառ
բնագավառը, մշակույթի բնագավառը, արվեստի բնագավառը իրենց նոր մակարդակի հասցրեցին եւ նոր երանգներ բերեցին։ Հիմա որ ամփոփենք մեր այսօրվա հետաքրքիր զրույցը, ես օրինակ ունեմ իմ պատկերացումը հայրենադարձության կազմակերպման մասով ու դու էլ որպես մասնագետ, որպես ամփոփում մեր այս հետաքրքիր զրույցի, այլ ես օրինակ պատկերացնում եմ եւ կարծում եմ, որ հայրենադարձությունը շատ անկազմակերպ ու թերի էր։ Դրա համար եղան այն խնդիրները, որոնք դու նշեցիր, ընդհանուր միջև դանակահարության կամ դանակահարության սպառնալիք եւ այլն, դրանք բոլորը իմ պատկերացմամբ եղել են սխալ կազմակերպչական աշխատանքի ու ներքին թերացումների արդյունք, որովհետեւ մարդկանց տրվել է այլ գաղափար, այդ քարոզիչները հենց թեկուզ տվել են այլ գաղափար, եկել տեսել են լրիվ ուրիշ իրականություն։ Իմ պատկերացմամբ հենց նվազեց հայրենադարձների թիվը նաեւ, Հայաստան մուտք գործողների թիվը նաեւ պայմանավորված հենց այդ թերի կազմակերպչական աշխատանքներով, հենց թեկուզ նավերում այդ սև հացը տալը կամ չգիտեմ ոչ պատշաճ տեղափոխումը եւ այլն, իմ պատկերացմամբ դրանք բոլորը թերի կազմակերպչական աշխատանքի արդյունք են։ Այ դու որպես մասնագետ, որպես ամփոփում, խնդրեմ քո տեսակետն էլ տաս։ Հետպատերազմյան իրականությունը ինքը շատ հետաքրքիր է, այսինքն երբ որ ուսումնասիրում ես, հասկանում ես, որ ինչքան էր որ լավ կազմակերպված լիներ, այնուամենայնիվ խորհրդային իրականությունը, դրան գումարվում է նաև խորհրդային իրականությունը, ինքը թելադրում էր, որ կարող են լինել այդ բաց թողումները։ Եթե ընդհանուր մենք վկայակոչենք փաստաթղթերին, հա, պատմական նյութին, արխիվային փաստաթղթերի, մենք տեսնում ենք, որ հայաստանյան իշխանությունները բավականին մեծ ջանքեր են գործադրել պատշաճ կերպով կազմակերպելու հայրենադարձությունը եւ երբ որ այդ կուսակցական պլենումի նյութերը մենք նայում ենք, տեսնում ենք, որ բավական մեծ աշխատանք է տարվել, նույնիսկ շրջան առ շրջան, հա, բաժանվել են, այսպես ասած, հայրենադարձներին, թե որտեղ որ շրջանում պետք է տեղավորվել, այսինքն բավականին մեծ աշխատանք են կատարել եւ եթե գնահատելու լինենք, մենք չենք կարող չշեշտել, որ հայաստանյան իշխանությունները բավական մեծ աշխատանք են կատարել, բայց պետք է դրա հետ զուգահեռ նշենք, որ դա հետպատերազմյան իրականություն էր։ Ես նշեցի, որ պետական ապարատը բավականին թուլացել էր եւ այդ կոմիտեները, որոնք ստեղծեցին, կոմիտեները չէին կարող վերահսկողություն անել, թե օրինակի համար կոլտնտեսության նախագահը ինչպիսի վերաբերմունք է ցույց տալիս հայրենադարձին կամ, չգիտեմ, մի ձեռնարկության արդյունաբերական գործարանի տնօրենը ինչպիսի վերաբերմունք է ցույց տալի։ Դա ընդհանուր նաև հասարակության մտածելակերպի հետ էր։ Հասարակությունը կրթված չէր, երկու կողմանի էր դա։ Հայրենադարձներից մեկը շատ հետաքրքիր է ասում ոչ մեզ են բացատրել ուր ենք գալիս, ոչ էլ տեղացիների, այդ թերացումը կար, այսինքն իշխանությունները թերացնում էին, բայց նաև հասարակությունն էլ չուներ այդքան կրթվածություն, որպեսզի կարողանար նույնիսկ եթե չբացատրելու պայմաններում իրենք, այսպես ասած, լեզու գտնեին հայրենադարձների հետ։ Այդ խնդիրը շատ կար ու նաև սխալ կառավարման արդյունք էր։ Օրինակի համար ես որպեսզի օրինակ պատկերացում կազմեք, Բաթումի նավահանգստում պահեստապետը Զաքար Զաքարյանը տարիներ հետո ձերբակալվեց։ Ինչի համար, որովհետև մթերքը չէր տվել, այսինքն բաց էր թողնված այդ մթերքը, երշիկ, հա, կարագ, նույնիսկ ծխախոտ, նույնիսկ, հա, կար տալու հայրենադարձներին, բայց դրանց չէր տրվել, չէր հասել, վաճառվել էր այդ ամբողջ ուտելիքը, հասկանում եք։ Այսինքն իշխանությունները որոշակի քայլեր արել էին ուժերի ներածին չափով, բայց խորհրդային գաղափարախոսությունը դրան նպաստեց, ներքին եւ արտաքին գործոնները դրան նպաստեցին, պետական ապարատի թուլացումը, մարդկանց կրթվածության մակարդակը ու տարիներ էր պետք, արդեն մենք հետագայում, երբ որ ես ուսումնասիրում եմ, արդեն 60-ականների բնակչությունը ավելի պատրաստ է հայրենադարձներին դիմավորել։ Ոչ միայն հասարակությունն էր պատրաստ, իշխանությունները այն սխալները, որոնք գործեցին, շատ-շատերը օրինակ չգործեցին 60-ականների պարագայում։ Հասկանալի էր։ Շատ լավ ու ամփոփելով մեր այսօրվա հետաքրքիր զրույցը, կարծում եմ նաև պետք է խոսենք քո գիտական աշխատանքների մասին էլ։ Մի կարճ կներկայացնես, ինչ հետաքրքիր աշխատանքներ ունես ու ինչ խորհուրդ կտաս
գիտությամբ հետաքրքրվողներին կամ եթե կցանկանան այս ոլորտով շարունակել եւ այլն։ Այն ինչ միասին խոսեցինք, այն ինչ թեմայով միասին խոսեցինք, դրա վերաբերյալ ես ունեմ հետաքրքիր այսպես հոդվածներ հայրենադարձների առօրյայի մասով, Խորհրդային Հայաստանում նրանց ներգրավվածության մասով, եթե հետևորդների մեջ ցանկացողներ կլինեն, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, կդրվի լինքերը եւ այլն, ու իրենք բավականին հետաքրքիր թեմա է ու հետագայում նաեւ ընդլայնելու թեմա է, այսինքն ինքը խորացող թեմա է իրեն հայրենադարձների առօրյային անդրադառնալը, քանի որ դա միայն պատմական գիտություն չի։ Դրան միախառնում է նաև մարդկանց հոգեբանությունը, դրան միախառնում է նաև վիճակագրությունը, հա, ու շատ հետաքրքիր է այդ առումով ուսումնասիրություններ կատարելը, ու հետպատերազմյան իրականությունը ինքը ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր է ու շեշտադրում է հայրենադարձների ինչով է հետաքրքիր, որովհետև իրենք իրականություն փոխեցին։ Իսկ իրականություն փոխելը, հասարակության մեջ իրականություն փոխելը, դա յուրաքանչյուր հասարակության պատմության հետազոտության տեսակետից հետաքրքիր է։ Շնորհակալություն Գայանե հրավերը չմերժելու ու շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելիներս, ամփոփում ենք այսօրվա մեր ոդկասթը, որը նվիրված էր մեծ հայրենադարձությանը, ներքին, արտաքին խնդիրներին ու նաև հետաքրքիր փաստերին, որոնք այդքան շատ ուսումնասիրված չէին ու շատ մշակութային տարրեր, որոնց մասին մենք գիտեինք, որոնցում ապրում էինք, չգիտեինք, թե որտեղից են գալիս։ Շարունակեք հետևել Ռենեսանսին, անպայման մեկնաբանություններում թողեք ձեր կարծիքներ ու մեկնաբանեք ձեր կարծիքն ու ձեր նաև առաջարկած գաղափարները թեմայի շուրջ, եւ այսօրվա մեր հյուրն նշենք, որ Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի աշխատակից պատմաբան Գայանե Ղազարյանն էր։ Շնորհակալություն։